Հայաստանն աշխարհում ճանաչված է նաև որպես շախմատային հզոր պետություն, ու բնավ զարմանալի չէ, որ Եռակի օլիմպիական չեմպիոնների երկրի մայրաքաղաքի Առօրյան ևս պարբերաբար դառնում է Արլեցուն իմաստուն այս խաղի ոգով ու շնչով։ Քաղաքապետարանի ճեմասրահում հավաքված պատանիները Երևան քաղաքի դպրոցականների շախմատի 8-րդ օլիմպիադայի քաղաքային փուլի մասնակիցներն են։ Ավանդույթի համաձայն Երևանյան փուլի եզրափակիչ երկօրյա մրցումներն այս տարի ևս անցկացվեցին քաղաքապետարանի հարկի ներքո։ Օլիմպիադայի արդյունքների ամփոփման հանդիսավոր արարողության շրջանակում Երևանյան մասնակիցներին շնորհավորեց եւ պարգևներ հանձնեց Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարգարյանը։ Օլիմպիադայում պատվավոր առաջին հորիզոնականը զբաղեցրել է Երևանի համար երկու ավագ դպրոցի թիմը, ում եւ ոսկե մեդալներն ու հաղթական գավաթը հանդիսավորությամբ հանձնեց անձամբ քաղաքապետը։ Երկրորդ եւ երրորդ հորիզոնականները համապատասխանաբար զբաղեցրած Երևանի 119 ավագ եւ 187 հիմնական դպրոցների թիմերին էլ պարգևներ հանձնեցին Հայաստանի Հանրապետության շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Երևանի ավականու անդամ Սմբատ Լպուտյանն ու Հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության անդամ Վազգեն Յակուբյանը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել քաղաքապետարանից, որը հնարավորություն է տալիս եզրափակիչ փուլ անցկացնել այսպիսի գեղեցիկ վայրում, պարոն քաղաքապետ, շատ շնորհակալություն, և վստահ եմ, որ ձեր մուտքը շախմատային աշխարհ նույնպես շատ ավելի կդարձնի արդյունավետ, ավելի արագընթաց այն զարգացումը, որ մենք ունենք այսօր, և եթե իրականում Հայաստանի շախմատ ամբողջ աշխարհում առաջինն է, ես կարծում եմ, որ մեզ պատիվ է ծառայել այն արժեքներին, որով որ հպարտանում և ոգևորվում ենք որպես հայ և հայ ժողովուրդ։ Հայ անվանի գրոզմայստերներին նմանվելու այս պատանիների անկեղծ ցանկությունն արդեն իսկ խոստումնալից մեկնակետ է երազանքն իրականություն դարձնելու համար։ Իմաստուն խաղի ու մարզաձևի ապագա չեմպիոնները խոստանում են միշտ բարձր պահել քաղաքամայր Երևանի պատիվը։ Շատ հաճելի միջավայր էր, շատ բարդ մրցապայքարեր, դժվարությամբ մեզ տրվեց այս հաղթանակը, և մենք շատ շնորհակալ ենք ընդհանուր կազմակերպիչներին, քաղաքապետին, հաճելի նվերների համար։ Շատ տպավորիչ է երկեստանալ քաղաքապետից նվերներ և շնորհավորանքներ, փորձենք այնպես անել, որ մյուս փուլին լավ հանդես գանք։ Պարտավորվում ենք, որպեսզի Երևանի անունը միշտ բարձր պահենք, փորձենք նաև Ղարաբաղում առաջատարների դիրքերում լինել։ Շախմատի 8-րդ օլիմպիադայի ներդպրոցական փուլին ընդհանուր առմամբ մասնակցել են շուրջ 6000, իսկ համայնքային փուլին 204 կրթական հաստատությունների 816 դպրոցականներ։ Երևան քաղաքի դպրոցականների շախմատի 8-րդ օլիմպիադայի քաղաքային փուլի հաղթող թիմը առաջիկայում կմրցի Հայաստանի մարզերի լավագույն թիմերի հետ հաղթողի կոչման արժանանալու համար։ Հանդիսավոր արարողությունից հետո Երևանի քաղաքապետը մտերմիկ մթնոլորտում շփվեց աշակերտների և մարզիչների հետ, մաղթեց նրանց նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ։ Տարոն Մարգարյանը նաև վստահեցրեց, որ Երևանի շախմատի ֆեդերացիան, ինչպես նաև Երևանի քաղաքապետանը միշտ նրանց կողքին են լինելու և պատրաստ են անել հնարավորը երևանյան մարզիկների հաջողություններն ամրապնդելու և նորանոր բարձունքների հասնելուն աջակցելու ուղղությամբ։